Ahora igual que os soy un intérprete manager de tenis Loraire, un mercado de internet arranchiles player, un motor en joc de ser arranchiles player, a cada un del xat amb el guanys tants fi, pas que força en clau. Us vam fer amb Nikitsus, Nikitsus amb la de sec Sonia en munt, us vam fer amb Borsa, Grime Saco 2, Sonia en 2, Sonia en Comutnen, us vam fer amb es... Ես Սոնյան չեմ սակրի լավ ընդհանրապես կապ չունեմ, բայց ինչ գիտեմ, որ փորձում եմ ուզեցի ինքը ստենց բացել։ Դե խոսանք խաղից, հաշվի 3-1-ը բարտում է մեր թիմը, որտեղ դեռ ամենաս 2-2 հիվաս իզի դա 3-ը խաղում, վասպա 2-ը ուղարկե։ Հաշվը մենք իրանց վլակ մենք վերցրել, իրանք մեր, բայց մեզ զյան տերապևտը վերցրեց, դե մեր թիմը տենց ուժեղները չկա, որ սաս նայում եք, իրանց թիմը կան էլ իրենց գնում երկուս, ում կան էնա մինուս է ունենում համարյա, բայց են մեկա։ Հենա, մեր վլակը ինգերս բերեց, ասենք M3-ի զիդա, M2-ի զիդա։ Ու գոլդա մեր մոտ, ու ես գոլդա հիստումա կբարձաստի ես վիդյո ռեյտինգը, ու եթե մենք ավելի ուտենք, ավելի շատ կբարձաստի հիստումա, ու կտենք գոլդի տոշկեն, ու ես վիդյո այս նարավները խնդրում, եթե կանալում է subscribe, ու ու չկա հա, ոնց որ ստեղ չի տոչկեն։ Մի խպյար է եվ հես ստեղ ոնց է տոչկեն հա, հա ստեղ տոչկեն, ու կցեց գոլդը մեր մոտ արդեն, արդեն ուտենք, ուտենք, ու գերապ թերապևտը վասպիզի դան, շնորհավորում ենք իրան, ու շահնակում ենք մեր լեծ պլեյը, դե նարչուն ենք կարելի ասել, դե նար ընդհանրապես ես չեմ սիրում օգտագործել լավ այն դասքում, ենքան որ առնում եմ, որ գոլդերին հեշտ են դերցնել, ու տղեր ջան, չգիտեմ ես վիդյոս քանի պրասմոտր կհավաքի, ու խոսք եմ տալի, եթե 30 պրասմոտր հավաքի, 30-ից ավել, խոսք եմ տալի, հնարավորանում ZNP-ը նկարեմ, ու մենակ զլը պճայալի լեծ պլեյն է էր, ու այս անգամ ես մենակ եմ նկարում, իսկ ուս անգամ բանկանը, որ իմ ընկերները իմա, իմ ընկերները իմա ներկարնել է սաղերին, բայց ես անգամ հաստատ մենակ եմ նկարում, ու ոնց որ շատ չխոսացինք արդեն խաղից, խաղը դառնանք 5-1, ու մենք էլի պարտվում ենք, ես սսաղ նարում են, ոնչ կարացող պրում, իրանց ես ամեկը հետենց զգալիս ավոնցոր, կարը կպտի մեզ, այս չէ էլ առը էլ հանցանք, իրանց թմից համարա բոլորը տենց մեծ կոչումներ են մեր թմի համեմատ, աստղնեց են է, ուվոսկի, ու համերեն ես բոլորն էլ M2 են, կան տենց M1 էր, ուղակի հիմնականում M2-ս են խաղում, ու թազա զենքը Striker Nikitsus-ներից խոսանք, ես չկարացա այդ զենք առնեմ, ճիշտը զեղ չէր էր, բայց ես չկարացա խոսայի, այդ զենքերից էլ, բայց բան, չկարացա առնեմ, ճիշտը զեղ չէր էր, թվիս եմ մեկ արեցի, ճիշտը կարա եմ 2-3000 հավաքի այդ Striker-ը զենքից առնեի, բայց տենց հավեշարից սենց ասեմ, լավ էլ ենք ես բիտույց ոնց որ արդեն, ճիշտ է 3 րոպե մնացել, բայց հաստատ տենց մեզ տենց շատ ֆոնդը չի տա, ոնց որ չէ իհարկե, ու տղեր ջան, հավաքում եմ ես այդ զենքը առնեմ, տենց արդեն ամեն ես նեկը միջա տվել, ես ավ շեց ընդհանրապես չեմ մտել, ու դեմ հիմա բանքը դաստեղ հասնել, հենենք բիտվից,
լավ դնենք, որ ծաղկանը մեզ լինի։ Առաջտեղ ես այդ կմտնենք օստրով, կամ ինչ-որ դաշտ կբացենք օստրով։ Ոն առումա։ Չէ, այս դա է, դեպ սկեմ տարը, տես մենակ մենք վենենք լեզվից։ Հես աոստրով կտա։ Ես աստեղ երևի կասում ենք էր լի վիլակ դնել։ Չէ, սա գրում խաղում եմ գրում դիտան։ Այս դժվար չի դիտան է մեկ է կպել, բակև ենեզ աշիտակա։ Հոլը կպնենք մի հատ, զենք սպոխը դնեմ թվիս վիզի կտապր։ Ուտենագերից էլի զադեն էր տալի մեզ, մի հատ վիլակ, մի հատ առաջ տե, ու 60 կիլ համերը կաղանելու 59-ը, այս գույնով, հավ դրեցինք մեր վիլակը, չէ, ոնց որ չդրեցինք, չէ, չդրեցինք մեր վիլակը, ձեպ կանգիստ, այսը դրեցինք ես մեկը, երևի ես մեկ անգել, թե ինչ է վրջենք մենը խաղը ավարտի։ Բայց ուզենք, չէ, չդրեցի տսը։ Հուսկարնի ասխն է։ Են նարնել կցեց վերևից, արժին արոտ է չել անվորդ։ Չէ, դավեն նարումա։ Նարեր պրսնի, մեն քանի վարկեն նոպ է կապնած սենքի փոխելում, լեր նոպ է կես կա, աղ արդեն վիյոթ հերկուլ է հաշիվը, կիշտախաղին կես ձեմ ոտեն, բայց դե մեծ առավելության պել առաշ չերելի, ես մեր երեկյակը, ես չի մտածի, որ ես մի վիլակ դնել ես կան բարդ կլնի, ու ես կցելակցում վաղտում ու չէ, դրեցի, այո, դրեցի վիլակը, մեզ ադենյան էղա, մին երեկատ մենք էի դվայնը ուրունչ որսատ, այս մեկը երևի դժվար ասում ենք ես առուր ընթացքում անենք մեր լեսպներ ընթացքում կատարենք, բայց ես մեկը որձենք կրակսը, որմը դինամ ավելի հեշտինի, որմը թվինց ենք ունեց սխազում դյարել, որմը գրով խաղա, ոստքով, պեսա, չէ այսա, մի վիլակ, երվիքնել արդեն զադենյանում, պեսա, կխրրեա խաղում է մերկում, մեր կյանք չէ լավ ունեց ունեց հա, բայց սակ վերցնենք, եթե մի հա այս ակա, դե այս ժամանակ չում ուզիք եմ տղել, դյան զանին եմ ես էլ արեցի, են մեկ կտիշտը չարեցի, որտև չէ ասին ես, ու չէ ասին էլ ես, ես պտեն ինթես մողամում անել զադենյան, ու արդում տեղուստես մոտ մի հատ ուսկարինյան ունեմ 10 հատ զաշիտա, 5 հատ ուրոն, 0 ուսկարինյան ու 12 հատ մի, դե տղրջան, ստեսություն ձեզ, թե չէ լավ, 10 ռոպեն աստին որ, ու հելա մեր միրը, թե ես տարաշնում ենը, ու իստում ալը ժամանակը չէ, իտենց կոնկուրսներ անելու, բայց անուսնեք կցելու, բայց դե եթե ընթացքում կցել, եթե շատ արդեն սկան, որ կանարս առաջագնում, դե լավ, ստեսություն ձեզ, շնորհակալություն, եթե հնարավոր է սուբսկրայբ, ու վերջ, հաջողություն։